Գորից մունիցիպալիտետի սոպել զեղդուլը չէ սապրոտեստատ ալխագանախթը ադգիլուբրիրովի ամջերատ պարտո մաշտաբիանի ճաբուրգիլիս միշեն է բլովա սապրոտեստ է բեն ռոմելից խելի սուպլոբիս գադեցղետիրլովից որիս սակրաբուլոշի զեղտուլետիս դեպուտատի մի վիտնեն, ռոմելթը գանցխատեպիտած պրոյեկտի պրոբլեմեպս արշեքնիս։ Սոպրիս մոսախլովը գավի գետրո դարբասադա սաբախշո բախշորիս կետտեմա ճաբուրգիլ, ասմետրին ճաբուրգիլ, որ դայիդգաս 15 մետրիանի բաշնի է, որմոզատոնին ծիստելի։ Չու էր մոսախելովա պիքրոտրով, ակարիս, ուսապտկովիզոմեպիքրոտրով, Ավ սարգեպլով թիմիտ, ակրո դայբուրգելա զեմոդան ծխալիս, սումթլատ շտանտքավ սեզ աբրուգիլիս, աղարգոքնեմա սարդխավիցքի սաշոլելիս. Այս դայբուրգելանցուվ էր, այս դանիշրեպատ, ախալ կատեմ դայլեց Да, че да хем со туѓа ги цкнеме слукачи. Сад овар бар февен, има тга да ецало, и кад гаку кредес на кој тебе еса да, ан ги тхна сад тави де, там дога не бен тави. Ехла кет деба, крему аха софлиствис, унда му ето с тлијани сасменицкни система, ча бургили тави сахелура тороти да тави с резервуари бит. Сахле оба гам откал, тук мак опили басу, но зег дулети с територија се, ар дај бургос, еш ча бургу. Маграм, арис мери из баланса да мери ян, рогур чатвала сачирот, арис софлис тавши, Հիա կոլած է սավուկատես ուատգիլի է, ճամուրգիլիս մոսաց ուղաց, դեյս գեոլոգի ուրի դասկունա, դեյս սատանադով դասկունեմի, դա մի սապուզվելս է, ուկե կոմպանիա իծգեմ դա, ճամուրգիլիս հակատեպաս ուղամուծ ուղիլի մի մերիս նեպիս մերի թանաշոմելի, չոյն չոյնի վարդեպուլ է բագոք, չոյն չոյնի սակմիս կետեպիս սաշվալ է բաղնամուգեց ես, ուակ կետեպտը դա ակիտան գաղում դինարի խրաս, ծորատախուսինի դա վեղուբնևիրով, առարի գորիս մունիցիպալիտետիս ռայոնի սոպելի զեղդուլետ է, առի զեղդուլես տերիտորի շեմավալ սոպելշի խոյլա սախեց եմ, սադաց գադաց կոյտավուս, խո, սադաց չատուլի սաճիրոս, իկինա գաղոնդինար է, իմ ժջելեպս դա իկինա գաղոնդինար է գաղակ